Նոյեմբերի 23-ին Մինսկում կայացավ ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստը, որին չմասնակցեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դրանից առաջ ՀԱՊԿ պաշտպանության նախարարների խորհրդի նիստին չմասնակցեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, այնուհետև Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էր հայտնել, որ չի մասնակցելու ՀԱՊԿ-ի շրջանակում դեկտեմբերին նախատեսված միջոցառմանը։ Նոյեմբերի 24-ին ուղիղ եթերում քաղաքացիների տեսահարցերին պատասխանելու ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ ՀԱՊԿ-ում մնալ չմնալու թեմային։ Ինչու մենք չենք կայացնում կամ կկայացնենք արդյոք ՀԱՊԿ-ից դուրս գալու կամ ՀԱՊԿ-ում մեր անդամակցությունը դադարեցնելու վերաբերյալ որոշում։ Մենք կողմնորոշվելու ենք Հայաստանի պետական շահերից։ Մեր արձանագրումները ասում են, որ ՀԱՊԿ-ի դե ֆակտո գործողությունները կամ անգործությունը չեն հասցեագրում Հայաստանի Հանրապետության նկատմամբ նրա ունեցած պարտավորությունները, այսինքն այս իմաստով ՀԱՊԿ-ի գործողությունները համապատասխան չեն Հայաստանի շահերին։ Այսօր ռուսական ԶԼՄ-ներից մեկի հետ զրույցում ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Իմանգալի Տասմագամբետովը, մեկնաբանելով Մինսկում ՀԱՊԿ գագաթնաժողովին Հայաստանի բարձրագույն ղեկավարության բացակայությանը, ասել է, որ Հայաստանը եղել և մնում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության դաշնակիցը և անիմաստ է կտրուկ եզրակացություններ անել Մինսկի նստաշրջանում Երևանի բացակայության պատճառով։ Իսկ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ փաստացի ստեղծվել ՀԱՊԿ-ը երկրների հակաօդային պաշտպանության միասնական համակարգ և ունեն պայմանագրեր պետություններից յուրաքանչյուրի հետ։ Դա և Հայաստանի, և Ղազախստանի, և Ղրղզստանի, և Տաջիկստանի, և բնականաբար Բելարուսի հետ է։ Նախարարի խոսքով համակարգը զինված է և աշխատում է պարբերաբար զորավարժություններ են անցկացվում այն մարտական վիճակում պահելու համար։ Հիշեցնենք, որ վերջին շրջանում Ադրբեջանի կողմից 3 անգամ ներխուժում է եղել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, սակայն ՀԱՊԿ-ի կողմից որևէ միջամտություն չի եղել։ Դա նրանք մեկնաբանել են սահմանների չդելիմիտացումը և չդեմարկացված լինելու հանգամանքով։ Նրանք ընդամենը շատ երկար մտածելուց հետո որոշել էին դիտորդական առաքելություն ուղարկել Հայաստանի Հանրապետության սահմաններ։ Դա էլ այն բանից հետո, երբ Հայաստան ժամանեց Եվրամիության դիտորդական առաքելությունը։ ՀԱՊԿ նիստերին չմասնակցելու վերաբերյալ մենք հարցախույզ անցկացրեցինք նաև մեր քաղաքացիների շրջանում։ Հայաստանը որոշում է կայացրել չմասնակցել ՀԱՊԿ-ի նիստին։ Ձեր դիրքորոշումը այդ առնչությամբ։ Հայաստանը ճիշտ է։ Ես համաձայն եմ ընդհանուր կարծիքին, որ ՀԱՊԿ-ից օգուտ չունենք։ Մնացած քայլերն արդեն համապատասխան մարմինները, ես ինչ ասեմ։ Շատ սխալ է արել, էգուց գլխին կտա Հայաստանի իշխանությունը։ Շատ սխալ կլինի Հայաստանի կողմից միայն ընտրել մի պետություն և այդ կողմը կենտրոնացնել իր ուժերը, բայց իմ կարծիքով ավելի ճիշտ կլիներ, որպեսզի Հայաստանը մասնակցեր։